Մի հանձնվեք։ Մի ծալեք ձեր ձեռքերն ու մի ասեք, թե դա հնարավոր չէ անել։ Նորից գնացեք։ Յոթ անգամ նորից գնացեք։ Պատասխանն անպայման կգա, եթե դուք դիմանաք և շարունակեք հավատալ։ Ձեզնից ոմանք հանձնվում են վեցերորդ լուրից հետո։ Ձեզնից ոմանք հրաժարվել են, որովհետև ձեր լսած լուրերը կեղծ են եղել։ Դուք ասել եք, որ ինձ համար այլևս հույս չկա։ Բժիշկներն ինձնից ձեռք են քաշել։ Մի հավատացեք դրան։ Նորից գնացեք։ Աստվածաշունչն ասում է. «Յոթ անգամ նորից գնացեք»։ Թերևս դա դժվար է եղել։ Թերևս դուք հուսահատված եք զգում։ Թերևս զգում եք, որ շարունակելու ոչ մի պատճառ կամ հույս չկա։ Բայց կա։ Յոթ անգամ նորից գնացեք։ Փորձեք ևս մեկ անգամ։ Մի քիչ ավելի շատ վստահեք Աստծուն։ Խնդրեք նրան ևս մեկ անգամ, որպեսզի ազատի ձեզ։ Եվ նա կանի դա։ Աստված կգա ձեզ մոտ, եթե դուք պարզապես խնդրեք նրան ևս մեկ անգամ։ Նա կգա ձեզ մոտ և նա կազատի ձեզ։